թե որ դու ինձ չէիր կանչել, ես սկի լողացողը չէի։ Շատ բարի։ 5 ամիս կնստեմ էստեղ ու կպարզեմ, որ ոչխարները եկել են խառնվել քո հոտին, դու տվել ես որդելու։ Հոտն իմը չէ, տնտեսությանն է։ Համմե։ Դու տվել ես մորթելու, դու ոտքերը բռնել ես, ավագը մորթել է, ոտքերը բռնել ես Զավենը, Պավլեն որդել է։ Էդ քեզ չորս։ Էս չորսդ բավական է։ Մյուսները կգնան իրենց գործին, դուք կգնաք աշխատանքային գաղութ։ Չէ, Պավլեն մորթել է, Թորոսը շամփուրները շարել է, Սահակը շարել է, Սաքոն աղը արել է, Վասիլը փողը տվել է, Վանին կրակը վառել է, ես կերել եմ, բոլորս կերել ենք, Ռևազը կերել է, Ռևազն ասել է շնորհակալություն։ Բայց խառնվել են քո հոտին, ոտքերը բռնել ես դու, մորթել է ավագը, մորթել է Պավլեն, ոտքերը բռնել է Զավենը։ Լուծով հիվանդացել է Ռևազը, շնորհակալություն ասել է Սաքոն, կուշտ կերել է Բարսեղը։ Մորթել է ավագը, մորթել է Պավլեն։ Զարմանալի մարդ ես դու էլ, թե որ մեջներիս ամենալավ մորթանողը Պավլեն է, էլ ո՞վ պիտի մորթեր։